Էդ է ճանապարհը, փրկությունը այդպես են բերում։ Ինքը իրենով պիտի կարողանա ընդհանուր մեղքերը իր վրա վերցնի, մանավանդ որ հոգևորականների այնպիսի խումբ է շուրջը հավաքել, եւ ընդհանրապես կառավարական իր բանում, այդ փաղանգը այնպիսին է, որ մեղքերի մեջ թաթախված գոյանքներ են, եւ ուրեմն այդ բոլորի մեղքերը որ վերցնի, այո, դա խաչելություն է, եւ ինքը հիմա մտածված կերպով գնում է այդ խաչելությանը։ Բայց այդպես պետք է ասեմ, որ ինքը փրկեց Արցախը։ Ասաց, ես Արցախը փրկում եմ, եւ արդյունքը տեսանք ինչ է։ Հետո հիմա Հայաստանը եւ հիմա մարդկությունը, բանկերը, եկեղեցիները եւ ընդհանրապես գուցե նաեւ ինքը լավ սերտել են, որ մենք փյունիկ թռչուն ենք պատմության մեջ վերացել եւ հառնել ենք, եւ հիմա եւ վստահաբար իմանալով գուցե ասում է, հա, ես կվերացնեմ, բայց դուք նորից կհառնեք։ Չէ՞ որ պատմիչները ասել են, որ մենք փյունիկ թռչուն ենք։ Սա այսպես գուցե զավեշտի, գուցե ոչ զավեշտի։